դատավոր մենք Հայաստանի Հանրապետությունում ունենք Նիկոլ Փաշինյան անձնազգանով։ Եթե եթե կմակագրվի այնպիսի կամ վերամակագրվի այնպիսի դատավորի մոտ, դատավորի, որը կունենա ուժ արդարադատություն իրականացնելու իրական կարողություն, կարող ենք ակնկալել որոշակի հույսեր։ Այս դատավորը կոնկրետ այդպիսին էր, որ ապացուցել էր նախին Նարեկ Սամսոնյանի վերաբերյալ տված դատական ակտով։ Հիմա ինքը գտավ, որ ինքը չպետք է կննի այս գործը, որովհետև կարող է հասարակության մոտ ողջամիտ կասկածներ առաջանալ, որ ինքը անաչառ չի։ Քանի որ ես ուշ մնացա, պան Բաբայան, այսինքն դատավորի այս քայլը ինչպես է դրական։ Ես ափսոսում եմ, անկեղծ ասած, ափսոսում եմ, որովհետև մենք փորձից գիտենք, որ գործ ունեինք ի վերջո արդարադատություն իրականացնող այն քիչ մնացած դատավորների հետ։ Բայց մասնագիտական առումով ես իր մտահոգությունը եւ դրա հիմքով տված ինքնաբացարկը հասկանում եմ։ Կուզեի, որ այդպես չլիներ։ Ես համաձայն չեմ այդ ինքնաբացարկի հետ, որովհետեւ մենք պարոն Մելիքյանի հետ ուսումնասիրել ենք նյութերը եւ տեսել ենք, որ այդեղ չկար այնպիսի հանգամանք, որը իրեն նախապես կարող էր այդ լինել, բայց մասնագիտական առումով իհարկե քննարկելի թեմա է։ Այսինքն ես չեմ կարող ընդդել, թե ականայդ ապօրինություն արել, չեմ կարող այդպեսի բան ասել։ Այսինքն դա կարծես փոփոխումներ են եղել ճնշումներ, որ կան բոլորի նկատմամբ, դա հաստատվել է վաղուց, Նարեկի ու Վազգենի կալանքում մինչև հիմա գտնվելով է դա հաստատվել, կամ ընդհանրապես այդ հանգամանքով, որ այդ գործը գոյություն ունի, ես չեմ կարող, բնականաբար անպայմանորեն ԲԴԽ-ից ու քաղաքական բարձր իշխանությունից հանձնարարություններ տրվել են։ Հիմա ես չեմ կարող ասել, թե ինչ աստիճանի է հանձնարարություն տրվել եւ այս դատավորը որքանով էր կարողացել հնարավոր հանձնարարությանը դիմադրել։ Ես չեմ կարող հիմա այսպես կանխատեսումներ, ամեն դեպքում ունենք այն, որ դատավորը հայտարարեց ինքնաբացակ եւ ինքը այլևս չի կննելու գործը։ Հայ, բողոքը, ես